Ողջույն ձեզ, հա, լսվեց։ Պարոն Թունյան, ես կուզեի լսել ձեր գնահատականը։ Պարոն Հայկ, ներողություն, պարոն Մնացականյան։ Պարոն Սիմիդյան, խնդրում եմ, պարոն Կարապետյան։ Պահպանեք լռություն։ Պարոն Ասլանյան, պահպանեք լռություն։ Համեցեք, պարոն Մնացականյան, վերականգնեք պարոն Մնացականյանի ժամանակը։ Ողջույն ձեզ, պարոն Թունյան, ես կուզեի լսել ձեր գնահատականը Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության ոլորտի ներկայիս վիճակի մասին և տեսլականը զարգացման։ Շնորհակալություն, պարոն Մնացականյան։ Ես կարծում եմ, որ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսությունը էական զարգացում է ապրել, որովհետև այդտեղ էլ ունենք բազմաթիվ ծրագրեր և մեր գյուղատնտեսության ոլորտի գլխավոր խնդիրը, ոչ թե ոլորտի, այլ այդ մասին խոսելու գլխավոր խնդիրը գիտեք որն է, որ մենք իրականում գյուղատնտեսության մասին շատ քիչ բան գիտենք, որովհետև գյուղատնտեսական վիճակագրությունը մեզ մոտ խիստ պայմանական է։ Օրինակ, եթե վիճակագրական կոմիտեն հրապարակում է, որ գյուղատնտեսության ոլորտը աճել է այսքան տոկոսով կամ անկում է ապրել այսքան տոկոսով, ես այդ տվյալներին խիստ վերապահումով եմ մոտենում, որովհետև ես չգիտեմ այդ տվյալները ինչի վրա են հիմնված։ Եվ երկրորդ կարևոր բանը, անկեղծ պիտի խոստովանեմ, որ մեր հանձնաժողովում գյուղատնտեսության ոլորտը ներառված չէր, դա տարածքային կառավարման հանձնաժողովում էր և շատ խորքային տվյալներ այդ առումով ես չունեմ, բայց հիմա տեղափոխվել է արդեն տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով ու արդեն ես ինքս էլ ավելի շատ խորամուխ կլինեմ այդ ոլորտի արտադրանքի նկատմամբ։ Բայց տեսնում եմ, որ հենց նոր որ կարդում էի, թե Հայաստանից որտեղ ինչ է արտադրվել, արդեն երևում է, որ մեր գյուղատնտեսությունը նույնպես գնում է դիվերսիֆիկացման և ստանդարտներին համապատասխանելու ճանապարհով։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Թունյան, ես այդ թեմայով ելույթով կանդրադառնամ ու ընդհանուր վիճակը կներկայացնեմ, և երկրորդ այն հարցը, ինչ որ դուք տվեցիք պարոն Կարապետյանին, ես ելույթով, ես խնդրում եմ, ես անդրադառնամ, որովհետև դուք տեսեք ժամանակի քրոնիկան ուրիշ մեր կուսակցության անդամների վերաբերյալ ներկայացնում եք, բայց երբ որ ես ժամանակին այս մասին խոսել եմ ու ներկայացրել եմ, վտանգների մասին խոսել եմ ու իրականացրել է, չեք խոսացել, չեք խոսում։ Եվ հաջորդը, պարոն Կարապետյանը ձեզ հարց տվեց, խնդրում եմ այդ հարցին էլ պատասխանեք էլի, որպես արձագանք։ Պատասխանեցի, պարոն Հարությունյան։ Չէ։ Ինչպես պատասխանեցի, այնպես պատասխանեցի։ Okay, ուրեմն ելույթով կանդրադառնամ։